Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղարին եւ Ադրբեջանի նախագահի օգնականին հանդիպման նպատակը խաղաղության գործընթացը վերականգնելն էր՝ Փաշինյան։ Ալիևի եւ Ամերիկայի ներկայացուցիչներու պալատի պատվիրակության հանդիպման կարեւոր նկատված է Թրամփի դերը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության օրակարգի առաջմղման գործին մէջ։ Հայկական ապրանքներու սահմանափակումները պայմանավորված են խախտումներով՝ Ռոսսելխոзнադզոր։ Իրանի հետ խաղաղության համաձայնագիրը համապարփակ է եւ կը ներառէ Իսրայէլը, Լիբանանը եւ Պարսից ծոցի երկիրները՝ Վենս։ Իրան սկսած է քարիւղ արտահանել ամերիկյան շրջափակումը դադրելէն հետո՝ CNN։ Իսրայէլի բանակը կը շարունակէ ռազմական գործողութիւնները Լիբանանի մէջ։ Վառելիքի հետ կապուած խնդիրները կը զգացուին Ռուսաստանի շարք մը շրջաններուն մէջ՝ BBC։ Մեծ յոթնեակը համաձայնութեան եկած է Ռուսաստանի քարիւղի եւ գազի ոլորտին վրայ ճնշումը ուժեղացնելու։